Քննադատությունից պետք է առողջ հետևություններ քաղի։ Անհիմն քննադատությունները ստանում են պատասխան եւ դրվում են որպես անհիմն քննադատություն մի կողմ։ Ինեն ինչ օբյեկտիվ է, այն ինչ հիմնավոր է, մենք առողջ ողջամտությամբ ընդունում ենք։ Իսկ հիմնավորը դա իսկ հիմնավորը համարում որ ասում են Երևան քաղաքում բազմաթիվ աղքատ մարդիկ կան, բայց Երևանի Այդ հարցին ես տվել եմ հրապարակային պատասխան լինելով Ուրվագիծի հաղորդաշարի հյուրը։ Բաց տեքստով, հիմա էլ նույն բաց տեքստով պատասխանում եմ ձեզ։ Երևանի տոնը մտնում է քաղաքային կյանքի կազմակերպման ծրագրի մեջ։ Մշակութային միջոցառում, որպես այդպիսին, ընդգրկված է մեր տարեկան ծրագրերի մեջ։ Եվ մենք պարտավոր ենք այդ տոնը անելու։ Սա ևս քաղաքի լիազորություն է և հանրային հասարակական պահանջարկի բավարարում է։ Ոչ ոք չի թերագնահատում սոցիալական ոլորտը, նրա կարևորությունը։ Ոչ ոք չի ասում, որ Երևանում խնդիրներ չկան, Երևանում շատ խնդիրներ կան, սոցիալական, տնտեսական և այլ բնույթի։ Բայց դա չի նշանակում, որ Երևանը պետք է վերածվի մի քաղաքի, որտեղ զուրկ պետք է լինի մշակութային կյանքից։ Դուք հարց տվել եք։ Դա չի շակում, որ պետք է մեծ փոխություն տալ բյուջեից, միլիոններ դուրս գրել աշխատավարձի համար։ Երբևէ հարց տվել եք այդ տոնից օգտվողներին, այն մասային, այն հասարակությանը, այն բնակչին, որը խանդավառված է այդ տոնով եւ մասնակիցն է։ Դուք լավ եք արել, շատ լավ եք արել, ես էլ եմ մասնակցել։ Բայց մենք ենք կարծում, որ անհիմն են այդ ծախսերը։ Ուրեմն այս տարի ընդամենը 130 միլիոն դրամ է եղել համայնքային բյուջեի ծախսը տոնակատարության համար։ Մնացածը եղել է առանձին անհատների ձեռնարկած օգնությունների, բարեգործությունների, ներդրումների հաշվին։ Բայց աղքատ երկրի համար 130 միլիոնը քիչ գումար չի։ Մի հարց։ Աղքատ երկրի համար 130 միլիոնը քիչ չէ։ Ես չգիտեմ աղքատության ցուցանիշները ո՞ս սանդղակով է դուք գնահատում հիմա։ Ինձ համար հասկանալի է։ Պաշտոնական սանդղակով ընդգնում։ Դուք ինչ չեք հասկանում։ Ես հարցի բովանդակային ձևակերպմանն եմ մոտենում, դուք մոտենում եք վիճակագրական ցուցանիշի բացատրության տնտեսագիտական։ Աղքատությունը բնութագրումը տարբեր կարող է լինել բովանդակային առումով։ Բայց դա չի նշանակում, որ պետք է սահմանազատել եւ անմշակույթ մայրաքաղաք պահել։ Չի ասել, որ չափի մեջ չի։ Ուրեմն, պլաստմասային եղևնիները, ուրեմն, այն չափը, որ եղել է, դա եղել է մինիմալ անհրաժեշտ չափը, որը բավարարվել է համայնքի բյուջե տոնակատարությունը կատարելու համար, եւ դա բավարարել է մասնավոր ներդրողների հետ համատեղ տոնակատարությունը բարձր որակի եւ մակարդակի։ Մեզ պետք էր այո բարձր մակարդակի տոնակատարություն, ճաշակով տոնակատարություն, որից օգտվում է Երևանը։ Ձեր ցուկ գալիս է անձամբ տոնակատարություն։ Այո, եւ տարեստարի պետք է կատարելագում։ Բայց ամեն տարի նույն բանը։ Ավելի շատ գումար են դրում։ Ամեն տարի նույն դեկորացիաներն են վերցնում։ Երևանի, Երևանի եղել միջակայք։ Համանուրի տոնակատարությունը նույն, ասենք տոնակատարությունը։ Պարոն Արիան, առավոտուկնի մարզպետը նոր ներկայացրեց, որ իրենց մարզում դրախտային վիճակ է, գործազրկություն չկա, աշխատություն չկա, չէ, իմ հարցը ուրիշ է։ Դուք լավ չեք աշխատում, որ Երևանից եւ արտագաղ կա եւ գործազրկություն կա։ Ուրեմն սոցիալական խնդիրներ ունի քաղաքը, ով ասեց, որ չունի։ Բազմաթիվ սոցիալական խնդիրներ կա, բնակարանաշինության հետ կապված, վաղվածության հետ կապված, իհարկե այդքան բարձր չէ, որովհետև այնուամենայնիվ Երևանը սպասարկման ենթակառուցվածներով հագեցած քաղաք է, և ապրանքաշրջանառության ծավալի առումով էլ որականի զգալի տոխոս է կազմում Հանրապետությունում, այնուամենայնիվ զբաղվածությունը այդքան բարձր զգացնել չի տալիս իրեն մայրաքաղաքում։ Հակառակը ճոճանակային միգրացիա կա, շրջաններից գալիս են սեզոնին Երևանում աշխատում հետ են գնում։ Եթե նկատել եք, ամրասեզոնին բրիգադներ ճոճանակային միգրացիայով գալիս գնում են շաբաթական մի ամսով։ Այնպես որ այդ խնդիր, բայց որ ասել Երևանը զուտ սոցիալական խնդիրներից, դա կլինի, կնշանակի, որ Երևանում չես ապրում։ Իհարկե խնդիրներ կան, տարիներով կուտակված բնակֆոնդի պահպանման խնդիրը, տրանսպորտի խնդիրն է, ջրամատակարարման խնդիրն է, սոցիալական տարբեր ենթակառուցվածքների վերակառուցման խնդիրն է, ճանապարհի պատճառով։ Ինչպես։ Կողեթ համերտների պատճառով։ Զավեշտի մի վերացի, աչիկ ջան։ Պարոն Արիան, ստացվում է։